Մաղավոզուն վերաբնակվել ցանկացողների թիվը օրեցօր աճում է։ Գյուղում էլ ցիրով սպասում են նոր ընտանիքներին։ Ունենք տիրազու տներ, 220 տուն։ Հիմա տվել ենք, մի մասը տվել ենք, 5 տուն տրամադրել ենք Քաշաթաղի շրջանին, տեղահանվածներին, բայց աշխատել են երկուսի վրա։ Առանձնացրել ենք այն տները, որոնց վրա կարելի է քիչ ծախսով սարքել, մոտորապես մի 40 տուն կա, որ այսինքն քիչ գումարով կարելի է կարգի բերել և վերաբնակեցնել։ Շահառուները իրենք են տեղանքը ընտրել, շրջել են Արցախի տարբեր շրջաններում, կանգարել Մաղավոզում։ Տների բարեկարգման աշխատանքները մեկնարկել են 2021-ի մայիսին, բայց մինչ օրը շահագործման չեն հանձնվել, ֆինանսավորման խնդիր գոյություն ունի։ Այս պայն հնարավորություն ուղակի չունենք, ֆիզիկապես հնարավոր չի իրականացնել, որ մեր ընտանիքներին տեղափոխենք ստեղ, որտեղ բնակարանի խնդիր կա։ Ամենամեծ խնդիրը նույն մեզ համար դա է, որ չենք կարողանում մեր ընտանիքներին բերել, ժամանակավոր ապրում են վարձով եւ այլ եւ այլ, եւ պլյուս դրան առհասարակ պրոցեսն է շատ երկարում ու հետո վերաբնակեցում իրականացնելն արդեն մեզ համար խնդիր կլինի, որտեղ մարդիկ այլ ընտրանքի, եւ ընտրում են այլ ընտրանք, պարտադիր պիտի աշխատեն իրանց ընտանիքների հոգսը, հոգան եւ այլ եւ այլ, ու կդադարի պրոցեսը, էլի, այսինքն եթե մենք կարայինք ունենայինք 50 վերաբնակիչ, եթե ամբողջ ծրագիրն իրականացնենք 1 տարվա համար, հիմա ինչքան երկարի, այնքան տիվը նվազել է։ Համայնքում ոռոգման ջրի խնդիր կա, դա առաջիկայում կլուծվի, ինչն էլ կխթանի այգեգործության զարգացմանը։ Ընթացքի մեջ են համայնքի Բուշկետի հանդիսությունների սրահի պատերազմի հետևանքով վնասված տների վերանորոգման աշխատանքները։ Հայկ Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Օր Լրատվական։